Որովհետև ընտանիքում երկուսս էլ պատասխանատու ենք մեր երեխաների ապագայի համար։ Կռվելուց էլ երևի նույնը պիտի լինի։Համալրման գործընթացը շարունակվում է, դուք դիմելու եք ծրագրին։ Ինչու՞։ Ոչ։ Ինչու՞։ Կարծում եմ ֆիզիկապես, երևի թե չեմ կարող։ Մերսի։ Ես իրավիճակում երևի ամենաճիշտ լուծումներից մեկն է այդ։ Թվականակ որպես զինվորականության ավելացում, հետո կանայք, մեր կանայք մի քիչ ավելի արդյունավետ են, քան մնացած բոլոր ազգերի կանայք։ Եսպես եմ կարծում, ճիշտ է։ Ես չեմ մասնակցելու, բայց ես համարում եմ նորմալ, որտեղ ինձ թվում է այդ հավասարությունը վաղուց ունենք։ Ես երեխա ժամանակից կուզենայի, եւ Իսրայելը ճիշտ արեց, որ կանանց բանակ ստեղծեց, եւ հիմա շատ հանգիստ։ Կարող է պատահել, որ հիմա շատերը դժգոհ են, ասեն միայն դա էր պակաս, բայց ճիշտ չի։ Ինչ կա որ, եթե կանայք կարող են պարեկ աշխատեն, ոստիկան աշխատեն, եթե ուզում են ինչ ծառայեն, թող ծառայեն։ Օրինակ ես երեխա էի, պապայիս ասի, հայրս էլ կռված մարդ էր, հերոս մարդ, ուսուցիչ, ասի, պապա, երբ է պատերազմ լինելու, թե մենք չենք թողնի, որ պատերազմ լինի, այդ պահին ես բարկացա։ Ոնց թե պատերազմ չլինի, ես չկռվեմ, երեխայական մտքեր իհարկե։ Աստված չանի, պատերազմ լինի, բայց միշտ էլ պետք է պատրաստ լինել։ Ես ինքս այն ժամանակից լավ կրակել եմ, հիմա էլ կարող եմ կրակել, եթե պետք լինի, դարձյալ չեմ խուսափի, չնայած տարիքս առաջ է անցել, եղավ։ Կանանց գումարտակի համալրման գործընթացը շարունակվում է, դիմելու եք մասնակցելու համար։ Ճիշտ է, ես օրինակ մեծ հաճույքով կգնամ ծառայության, այդքան։ Եթե տղամարդիկ չեն բավարարում, միգուցե ճիշտ լինի, ամեն դեպքում մեր երկրի համար ճիշտ է, որովհետև ընտանիքում երկուսս էլ պատասխանատու ենք մեր երեխաների ապագայի համար։ Կռվելուց էլ երևի նույնը պիտի լինի, պատասխանատվությունը հավասար կկիսվի ծնողների մեջ։ Ոչ։ Իսկ ճիշտ եք համարում, որ կանայք և աղջիկները ծառայեն։ Այո, այո, այո։ Ինչի է դա մեզ պետք։ Որովհետև կանայք նույն լուման են մեր դնում, ինչ որ տղամարդիկ, պետք է հավասարություն լինի, և կանայք շատ մեծ ներդրում կարող են անել, դրանով միայն կլավանա վիճակը։ Ըստ ինձ չէ, ճիշտ չեմ համարում, որովհետև աղջիկները ուրիշ բանի համար են, երեխա ունենան, ընտանիք ունենան, ծառայող աղջիկը արդեն իր անձնականը մի քիչ պիտի, ոնց ասեմ, ազատ լինի, չհասկացալ լավ, մի խոսքով չեմ համարում։ Չէ, հաստատ։ Ինչու՞։ Ես հաստատ այդ բաների համար չեմ։ Իսկ ճիշտ եք համարում, որ կանայք և աղջիկները ծառայում են։ Եվ հա, և ոչ, որովհետև ամեն դեպքում մենք թույլ ենք, մենք ինչքան էլ ուզում ենք, որ ցույց տանք, որ ուժեղ ենք, այդպես չի, բայց ուժեղ աղջիկներ էլ ունենք, որոնք պետք է ծառայեն, եթե համաձայն են, թող ծառայեն։ Ամեն դեպքում մեզ բոլորիս ամուր բանակ, որտեղ այդ հաստատ մեզ պետք է։ Ոչ։ Ինչու՞։ Չգիտեմ, ինձ տենց ատվում, կներեք շատ։